մի հատ ինչ որ խումբ, մի հատ խմբակ, մի հատ ոհմակ Հայաստանի ժողովրդի կամքի վրա ուզում են թքածել են։ Իրանք ուզում են քննարկել այն, ինչ որ մենք ստեղծեցինք հսկայական զրկանքների, զոհերի, զոհաբերությունների ամբողջ ժողովրդով։ Ինչ անկախություն, եթե այլ պետության, այն թշնամի պետության ղեկավարը մեզ թելադրում է, ինչպիսի սահմանադրություն մենք պետք է ունենանք, ինչ անկախություն, ինչ անկախության մասին է խոսքը։ Ո՞վ եք դուք, ընկերներ, ընկերներ չէ, պարոնայք էլ չէ, ինչ ասեմ սրանց, մի խոսքով, ԿՊԱ-ականներ, ո՞վ եք դուք, իսկ դուք ո՞վ եք, ձեր կենսագրությունով, ձեր անցած ճանապարհով, ձեր կրթությունով, ձեր, չգիտեմ, ներդրումով մեր ազգային զարգացման մեջ, դուք ո՞վ եք, այ դուք, այո, ոչ ոք եք։ Սրանք ուզում են ապացուցել, որ Հայաստանը ոչ միայն հայ ժողովրդի պատմական հայրենիքն է, այլ նաև ադրբեջանցիների։ Որտեղ Ալիևը նրանց դա է կարգադրել, որտեղ Ալիևը ասել է, պետք է ադրբեջանցիները վերադառնան Հայաստան։ Մազի վրա է գտնվում և ժողովուրդը, և պետությունը, և անվտանգությունը, և ամեն ինչը։ Եվ այսպես քնած մնալով, չաջակցելով ոչ մի քաղաքական ուժի, չաջակցելով ոչ մի քաղաքական գաղափարի, լինելու է այն, ինչ որ եղավ Արցախում։